Ես պահել եմ ինքը տվել, չէ՞։ Արագածավանի գյուղամիջում հերոսների պուրակից մի քանի մետր այս կողմ նստած տղամարդկանց մեջ ազատամարտիկ Կամոն է։ Ամենաշատն ինքն է վրդովում, որ Նիկոլ Փաշինյանը նորից ժողովրդից քվե է ուզում։ Ասում է տարիներով մեր փայփայած պահածը զրոյացրին վերջին 8 տարում։ Զոհեր տվեցինք, աղբրդիկ կորցրինք, հարազատ կորցրեցինք հիմա։ Այդքանը կորցնելուց հետո գոնե հիմա խոստացած խաղաղությունն իրական լիներ։ Խոսում քննարկում են գյուղամիջում հավաքված մարդիկ։ Այդ խաղաղությունը պահելու համար ուժ է պետք։ Լավ դաշնակից։ Կնոջ վրա է հարձակվում, մեգելի վրա է հարձակվում։ Ուսում է փախստականներ։ Չոր դու հանձներ, այն մարդիկ խոչը դիպն այն մեռնի։ Ով իր կյանքի ձեռքը քաշե տա մեռնի։ Աջ ու ձախ ճանապարհին հանդիպողներին մեղադրելու փոխարեն թող իրենց խոստումներին տեր լինեն։ Վերջին 8 տարվա բոլոր խոստացածներն օդում թողեցին։ Հիմա ժամանակն է, որ գնան ու ճանապարհ բացեն փոփոխությունների համար, պնդում են մարդիկ։ Մենք կյանքի մասին ենք խոսում։ Ծնունդի մասին ենք խոսում։ Գյուղատնտեսության մասին ենք խոսում, զարգացման մասին ենք խոսում։ Իրանք խոսում են զոհվելու մահի մասին։ Դրա համար եկած առաջի օրվանից մահն է հետապնդում հայոց աշխարհը։ Կարբիում էլ գյուղամիջում հավաքված մարդիկ խոսում քննարկում են։ Ինչ է առաջարկում իշխանությունն իրենց, ամեն ինչ մոռանան, պատմությունը մի կողմ դնեն հանունում կամ ինչի, չգիտեն։ Թուրքը հավատակ դառնանք, թուրքը միշտ էլ խապել է, թուրքի մտի հավատանք, թուրքը մնման նույն թուրքը ավելի առավել կատարելագործված։ Նույն թուրքն է, ինչ տարբեր։ Կատարելագործված։ Ադրբեջանը կամ է նույն թուրքն է։ Ավելի կատարելագործված թուրքայի։ Արցախը մեծ օրինակ չի, այդքանից հետո։ Հետի չի ցեղասպանում եք։ Իշխանությանն ականջ դնող չկա։ Մարդիկ ասում են ժամանակավոր են, կգնան, կմոռացվեն, բայց մեր պատմությունն ու արժեքները մեզնից ոչ մեկ գողանալ չի կարող։ Ես իմ ծառները կտրել եմ գարնանեք, սիրուն կոչատել եմ էլի, որ մասիստարը ավելի պայծառ երևա։ Ազգային հերոս Թաթուլ Կրպեյանի անունը կրող գյուղում նրա եղբայրն է դիմավորում ուժեղ Հայաստանի թիմին։ Նախ ծաղիկներ ու խոնարհում հերոսի շիրիմին, հետո նաև կարճ ու հստակ ուղերձ ազգային հերոսի եղբորից։ Իր մնացեք, ես ավտանդես վերջի զարգում ենք ու հաղթելու։ Այս գյուղում էլ մարդիկ միակ ելքը փոփոխությունն են տեսնում։ Հազար ու մի խնդիր ունեն, կյանքը լավ չէ ասում են, բայց հավատում են թունելի վերջում երևացող լույսին։ Այնքան փոփոխություն է պետք է երկրի համար։ Մինակ խապելով, համոզելով ոչ է։ Դա ինչ ավել գոյատևում է գյուղը, բան չկա առանձնապես ինչ։ Հողերը ցանում ենք, եկամուտ չկա։ Ուժեղ Հայաստանում գյուղացին այսքան հոգսաշատ չի լինելու։ Նարեկ Կարապետյանը խոստանում է տարբերություն չեն դնելու։ Հայաստանը զարգանալու է հյուսիսից հարավ, արևելքից արևմուտք, բոլոր շրջաններով։ Մենք պետքա փոխենք մեր երկրի ընթացքը։ Մեր աղքատ շրջանները պետքա գործ գա։ Մարդու գրպանը գումար պետքա մտնի, որ իրա տուն լավ պահի, շատ երեխաներ ունենա, շատ երեխաներն են մեր երկրի ապագան։ Որ հաշված օրերանց լավ է լինելու, հավատում ու սպասում են մարդիկ։ Շատերն են վրդովված, հիասթափված իշխանությունից, ոմանք էլ ասում են, տեսախցիկի առջև չեն արտահայտվում, տանը պետական աշխատողներ ունեն, նկատողություններ են ստանում։ Բաժանորդագրվեք Արմաթ մեդիայի ալիքներին սոցցանցերում, հետևեք մեզ նաև Armat Media AM կայքում։